Bugün Azərbaycanla Ermənistanın xarici işlər nazirləri görüşür, Qarabağ məsələsini müzakirə edəcəklər. Thank you.
Thank you.
Thank you.
Verkiyiz de umes begani Ahim hayleni kiz cüre Kaksere kanene rana gini Ahim hayleni kiz cüre Kayk babı sayne çerene hemet Zore gatsa ve Berlin hahtet Hay papa sein jenen khamet zore gatsa ba berlin hartet bekiz de hum es begani achim hayde
Եվ եւս խաղաղությանը ստերաղա չէ սուգն գալ կեցոյ որմիա։ Օրնություն եւ փառք օրեւորթվոյ ոգուն սրբ, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից, ամեն։ Ալդավաճում եմ ես ովքեր, առաջական պլանի միջև արտահայտություն, օրնիր պայստարայի եւ աղաքում, եւ օրին այնց արսանյակ այս պատանիները, որոնք իրենց ուժանական սիրո խորհրդանիշներն են։ Նրանք բայի խաղ ես սիրո միացած պրոստուր գերյուղովը, բաժանները սուրպանուստության ցանկալի սուրբ պսակին ազդելի։ Առաջնորդին նրա զորավակինի կենցաղով եւ բարի գործերով երջանի կյանքի հասնեն, Ես Սուրբ Աչի զորությամբ ամրացնելով ազատին անց աշխարի բոլոր փորձանքներից եւ սատանայի ողոգակներից, որովհետեւ ողորմած եւ մարդասեր ես, եւ քեզ վայելե փառք, իշխանություն եւ պատի, այժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիտենից, ամեն։ Մարսկացու հասիցակներ։ Տեսեք որդիներ, Սուրբ Եկեղեցի է եկել Աստծո հրամանով եւ մեր սրբազան հայրապետների աստված կանոնների համաձայն պսակվելու սուրբ ամուսնության համար։ Մենք բոլորս աղոթում ենք, որ Աստված ձեզ միաբան սիրով պահի, խոր ծերության հասցնի եւ իր երկնային անթարան պսակին աշանացնի։ Երկուսը դեռ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություն, ձախորդություն, աղտատություն եւ այլ դժբախտություններ։ Մեր սրտագին աղոթն է, որ Աստված ամեն տեսակ փորձությունից հեռու պահի ձեզ։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսը բոլոր պարագաներում մանավանդ նեղության եւ դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական Տեր եւ Պաշտպան եւ հավատարիմ մնաք իրար մինչեւ մահ։ Այս պատճառով մարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ իր կնոջը միանա եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Հետեւաբար Աստծո միացրածը մարդիկ թող չբաժանեն։ Պողոս առաքյալի Եփեսացիներին ուղված թղթից են ներծվածս։ Հայ քաղաքը